Սիրելի նակիցներ, բարեձեզ։ Ինչպես ազդարարել էի վաղորոք, այսօր տեղի ունեցավ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի այցի կապակցությամբ բանակցություններ իր հայաստանցի այս պահի դերությամբ գործընկեր Արարատ Միրզոյանի հետ եւ այդ բանակցությունից հետո հնչեցին գնահատականներ, հարցերի պատասխաններ, որոնց առնչությամբ ուզում եմ այսօր հրավիրել ձեր ուշադրությունը եւ միասին քննարկենք մի շարք հանգամանքներ, ինչպես տեսաք, այս եթերը վերնագրել եմ Օմեգայի, այսինքն Արարատ Միրզոյանի թշվառությունը, ստերը, պլյուս լիքահարցեր։ Սկսենք հերթով, հենց ժամանակագրական առումով Ինչպես որ գնացել է ասուլիս, եկեք հերթով քննարկենք, թե ինչ է ասվել, ինչ խնդիրներ ենք տեսնում, ինչ մտահոգություններ կան, ինչ ստեր են հնչել եւ ինչ պետք է անել։ Նախ եւ առաջ ամբողջ ասուլիսի ընթացքում կարմիր թելով անցնում էր Հայաստանի արտգործնախարարի պաշտոնը զբաղեցնող մարդու անթաքույց քծնանքը իր ռուս գործընկերոջը։ Նորից կրկնեմ, անթաքույց քծնանքը, որը պետք չէ շփոթել արժանապատիվ ընկերության, արժանապատիվ դաշնակցության կամ արժանապատիվ գործընկերության հետ, անթաքույց քծնանքը, որը առնվազն երկու ապացույց ձեզ բերեմ, ինչու եմ ասում քծնանքը, որովհետև այդ ջերմ ճակերտավոր խոսքերը միակողմանի էին, այդ ջերմ անհատական վերաբերմունքը Արարատ Միրզոյանի կողմից Լավրովի նկատմամբ միակողմանի էր, Գիտեք, դիվանագիտությունը նաև մանրուքների, ժեստերի, բառերի արվեստ է եւ եկեք հասկանանք, հապացուցեմ ձեզ, որ Արարատ Միրզոյանը քծնում էր Լավրովին, ում այդ ամենը շատ տհաճ էր դիտել կողքից, որովհետեւ արժանապատիվ ընկերություն չէր։ Արարատ Միրզոյանը Լավրովին դիմեց լավ բարեկամ, իմ լավ բարեկամ բառակապակցությամբ, ինչը անում են արտգործնախարարները իրար հետ, երբ որ իրենք ունենում են անձնական հարաբերությունների վստահության պաշար եւ իրենց թույլ են տալիս նաեւ աշխատանքի մեջ դիմել այդպես լավ բարեկամ, բայց դա արվում է ժողովրդան երկու կողմից, այսինքն եթե այդպիսի հարաբերություններ կան, ապա այդ հարաբերությունները ամրագրվում են, ֆիքսվում են երկու նախարարների փոխադարձ ռեվերանսներով, փոխադարձ ջերմությամբ, այնինչ ակնհայտ էր, որ իմ լավ բարեկամ արտահայտությունը Սերգեյ Լավրովի նկատմամբ օգտագործող Արարատ Միրզոյանը չստացավ պատասխան ժեստը եւ այդպիսի գնահատական Լավրովի կողմից դեպի Միրզոյան չընչեց, դե բնական է, ես շատ կհիասթափվեի ռուս արտգործնախարարից, եթե նա Արարատի նման էակին համարել իր լավ բարեկամ մարդկային իմաստով, աշխատանքային պարզը, որ աշխատում են։ Քծնանքի մյուս երկրորդ ապացույցը այն էր, որ տեսեք, այս տարի այո նշում ենք հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը։ Տեսեք, ես ինչ բառ օգտագործեցի, նշում ենք։ Ռուսերեն դա կոչվում է «Atmichaye», նշում ենք։ Արարատ Միրզոյանի ցանկությունը այդքան մեծ էր անպատեհ ձևի հաջողանալու իր ռուսաստանցի գործընկերոջը, որ նա գրված տեքստով ասաց տոնում ենք, հա, պրազնուին, այսինքն տոնում ենք, պրազնուին, թե նշում ենք «Atmichaye»-ին։ Սա նույնպես դիվանագիտական մանրուք է, որը ցույց է տալիս հայաստանյան կողմը ներկայացնող ոհմակի ներկայացուցիչ ոչ այդքան արժանապատիվ եւ սապոն այսպես միանգամից ասեմ վիճակը, որովհետեւ ռուսաստանցի իր գործընկերը շատ ավելի ճիշտ էր դիվանագիտական լեզվով, նման հոբելյանների դեպքում չեն ասում «պրազնուեմ», հա, այդ շատ մեծ բան պետք է լինի, որ «պրազնուեմ», ասում են «Atmichaye», ինչպես եւ անվանեց այս տարին, հոբելյանական տարին, հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների հաստատման հոբելյանական տարին անվանեց Սերգեյ Լավրովը։ Այսինքն երկու դիվանագիտական մանրուք ձեր ուշադրությունը հրավիրում եմ միակողմանի սապոն Արարատ Միրզոյանի կողմից եւ տենց դիստանցիա Սերգեյ Լավրովի կողմից, անձնական դիստանցիա։ Նորից կրկնեմ, հերթական անգամ Հայաստանը ներկայացնող մարդիկ, նորից կենսաբանական իմաստով մարդիկ, Նիկոլը կլինի, Արարատ Միրզոյանը կլինի, Ալեն Սիմոնյանը կլինի, Արմեն Գրիգորյանը կլինի, հերթական անգամ խուսափեցին, անգամ Երևանում, անգամ ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունների ժամանակ, պաշտոնական շփման ժամանակ, խոսել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին։ Մաքսիմումը ինչ արտաբերվեց Արարատի շուրթերից, դա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության, այլ իրավունքների եւ Արցախի կարգավիճակի մասին, այսպես ասած, խղճուկ բանաձևումներ, որը բնական է պատահական չի։ Ես ասեմ ձեզ, կրկնեմ ու ապացուցեմ, որ նրանք ոչ թե վախենում են ասեն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք, այլ նրանք այդպիսի իրավունք անձամբ չեն ճանաչում, նրանք չեն ուզում ասել այդ բանը, նրանց համար դա ավելորդություն է, նրանք դա արժեք չեն համարում, ներեցեք, բանակցային գործընթացի ողջ ընթացքում հետպատերազմյան դա չի եղել իրենց առաջնահերթությունը, հատկապես խորհրդանական ընտրությունից հետո։ Մինչև խորհրդանական ընտրություններ արտահերթ ձեզ լոլոներ, ֆրսնոցիներ, մանիպուլյացիաներ անելու համար Նիկոլ անգամ դեօկուպացիա էր խոսում Հադրութի եւ Շուշի, այնքան որ խափի ձեզ, որ Արցախի արծով ինքը պրավալ տված դիվանագիտությունից ու պատերազմից հետո դեռ ինչ-որ ազգային բաներ է փորձելու անել, այն ինչ խորհրդանական ընտրությունից հետո անմիջապես այդ ամեն ինչը վերացավ նաև ազգերի ինքնորոշման իրավունքի մասին դերույթը։ Արարատ Միրզոյանը մաքսիմում բառը, որ ասաց կարգավիճակ հասկացությունը, իսկ կարգավիճակ հասկացությունը դա շատ լղոզված բան է, 100 անգամ խոսել ենք, բացատրել եմ ձեզ, որ դա կարա լինի տենց ժեկի կարգավիճակից, փոխաբերական իմաստով, ինչ-որ մշակութային ինքնավարությունից, մինչև ոչ մի բան, բայց այդ ամենը բացառապես Ադրբեջանի կազմում, այսինքն, քանի որ նրանք չեն խոսում ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին, հետեւաբար երբ որ պրոստը ասում են կարգավիճակ, այդ կարգավիճակի ընկալումները եւ մարմնավորումը, կապիտալիզացիան դառնում է բացառապես Ադրբեջանի կազմում դիտարկվող հեռանկար, եւ սա միակ ապացույցը չէ, ելի քիչ հետո մենք դրա մասին կխոսենք, որովհետեւ շատ կարեւոր process ուզում եմ ձեզ բացատրել այս ամեն ինչի վերջում։ Հաջորդը Արարատ Միրզոյանը խոսում էր ադրբեջանական ագրեսիայի մասին, ռետորաբանության մասին։ Ժորժա, մենք այդ բոլորս գիտենք, հա տեսել ենք։ Հայկական դիվանագիտական կողմից 44-օրյա պատերազմից հետո ոչ մի քայլ, ոչ մի պաշտոնական քայլ չի ձեռնարկվել, սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, ինձ հասանելի փաստաթղթերի հիման վրա, որով հայկական կողմը պատերազմից հետո կփորձեր միջազգային պատժիչ լծակներ առնվազն քաղաքական բնույթի ինստիտուցիոնալ հայտարարություններ ստանալ աշխարից ադրբեջանական, իսկ իրականում թուրք-ադրբեջանական ագրեսիայի մասին։ Նիկոլ Փաշինյանը 44-օրյա պատերազմից հետո ավելի շատ եւ բացառապես զբաղվել է սեփական իշխանության վերարտադրությամբ, քան այդ պատերազմի ապաշկերա, ակնհայտ մեղավոր Ադրբեջան-Թուրքիային պատասխանատվության կանչելու գործողություններով։ Դա կարելի էր անել ու պետք էր անել միջազգային հանրության ինստիտուտները, լծակները, միջազգային իրավունքը օգտագործելով, նա ոչինչ չի արել, մատը մատին չեն խփել, նրանք մեր բոլորի անունից ներել են ադրբեջանական ագրեսիան, ադրբեջանա-թուրքական ագրեսիան ներել են, այն դեպքում, երբ որ գլուխ չգովա մեր կուսակցությունը, անմիջապես դրանից հետո, պատերազմի ավարտից հետո, եվրոպական իշխող կուսակցությունից, եվրոպական ժողովրդական կուսակցությունից ստացավ գնահատական, որի վրա մենք ենք աշխատել, որ պետք է գործադրել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի մեխանիզմները ագրեսիան, վերջին պատերազմի հանգամանքները ուսումնասիրելու եւ մեղավորներին պատժելու համար։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովը ԵԽԽՎ-ն այդպիսի լիազորություններ ունի, գործադրել է ռուս-վրացական պատերազմի ժամանակ։ Մենք դա գիտենք, օգտվել ենք Եվրոպական քաղաքական շրջանակներում Հայաստանի շահից բխող այս քայլը բրթել ենք, հասել ենք, եւ եթե նորմալ իշխանություն ունենանք, այս աշխատանքի մեջ նրանք առաջ կգնային։ Իսկ ստացվեց, որ մեր աշխատանքը տենց եթին մնաց, այդ արդյունքը ոչ մեկին պետք չէ, ու հիմա երբ որ Արարատ Միրզոյանը խոսում է ադրբեջանական ագրեսիայի մասին, ու խաշած հավիցի ծաղն է գալիս, որովհետև Հայաստանի իշխանությունները պատերազմից հետո խորհրդանական ընտրությունից առաջ թե հետո ոչ մի ինստիտուցիոնալ քայլ չեն ձեռնարկել վերջին 44-օրյա պատերազմի մեղավոր, ակնհայտ մեղավոր Ադրբեջանին կարգի հրավիրելու համար միջազգային հնարավորություններով, ինստիտուտներով եւ լծակներով։ Նրանք, որ ասում են պատերազմը նաեւ դիտավորյալ էր նաեւ այն պատճառով, թե պետք է այլ փաստարկներ, ինֆորմացիա կա միջև էսպես փաստարկին հասնելը, նաեւ այն պատճառով, որ մարդասպանին չկանչեցին պատասխանատվության, միտումնավոր չկանչեցին, ուստի Արարատ Միրզոյանի այս ադրբեջանական ագրեսիա արտահայտությունը դիտարկեք բացառապես մեր նման, ձեր նման, հայ ժողովրդի նման միամիտ մարդկանց մոլորեցնելու հերթական փորձ։ Հաջորդը, ուրեմն Արարատը խոսում է նաև այն մասին, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ պայմանավորված, արձանագրված գերիների վերադարձը չի կատարվել։ Հիմա խոստանում եմ ձեզ մաքսիմալ վերլուծական լինել, որևէ էմոցիոնալ կամ հայոյանք հիշեցնող բառապաշար չօգտագործել, մնանք բացառապես քաղաքական անալիզի դաշտում, բայց ոնց այստեղ միայն 3 հատ կետ ու տու չասես, որովհետև նոյեմբերի 9-ից հետո անցել է 1.5 տարի, Հայաստանի իշխանությունները բոլոր ուղղություններով Ադրբեջանի հետ սկսել են պրոցեսներ, դելիմիտացիա, դեմարկացիա, ապաշրջափակում 3+3 եւ այլն, առանց գոնե այս նախապայմանը, որը թղթով գրած պարտավորությունը Ադրբեջանի համար, ադրբեջանցիների դեմը դնելու։ Եկան Նիկոլ Փաշինյանի իշխանությունը 1.5 տարի ընթացքում անում է ամեն ինչ, որպեսզի մեր տղաները իրենք պաշտոնապես 39 թիվ են ասում, իրավապաշտպանները ասում են 120 հոգի մոտավորապես, այսինքն ոտի վրա Նիկոլը 80 տղու ճակատագիր իր վրից գցում է, ու ոտքի վրա է դա անում։ Հայ ռազմագերիների խնդրով 1.5 տարի է Նիկոլը ունենալով բոլոր հնարավորությունները նախապայմաններ դնելու Ադրբեջանի առջև, միջնորդների մոտ, Բրյուսելը կլինի, Մոսկվան կլինի, 3+3-ը կլինի, ասելու որ ուզում եք պրոցես, տղեքին ազատեք, այդ պրոցեսի մեջ քննարկենք ոնց ենք մտնում։ Գնահատել 4 հնարավորություն, 4 ժողովուրդ։ Այս միջազգային անցուդարձի մեջ ուներ 4 հնարավորություն, դա որպես նախապայման, որ Ադրբեջանը պարտավոր էր կատարել նոյեմբերի 9-ով առաջ մղելու համար։ Հնարավորություն համար 1. Դելիմիտացիայի, դեմարկացիայի պրոցեսի մեջ այդ դնելը որպես նախապայման։ Հնարավորություն համար 2. Կոմունիկացիաների ապաշրջափակման եռակողմ հանձնաժողովի մեջ դա որպես նախապայման դնելը։ Հնարավորություն համար 3. Այդ 3+3 ձևաչափը որ կա, այդտեղ մասնակցության նախապայման դնելը, հնարավորություն համար 4, երբ որ Ադրբեջանը տվեց 5 կետ իր պայմանները բանակցությունների եւ Հայաստանը ներկայացնող ոչնչությունների, ինչ որ 6 կետանոց խայտարակ խիարություն գրեցին, անգամ այստեղ այս խիարության մեջ, այս ոչնչության մեջ, որ ոչ մի բան շարադրություն չկար ռազմագերիների ազատ արձակման խնդիրը դրած։ 4 ինստիտուցիոնալ հնարավորություն։ Էլ չեմ ասում այն մասին, որ տղերք, Միշելի հետ գնացել եք Բրյուսել, հանդիպել եք, թե Միշելին ասում, որովհետև տենց բաները մեջը ոգևորվեն, անկապ ձվի մեջ մաս որոնողները։ Միշելի հետ հանդիպումից հետո առաջի եղել է 3 հանդիպում եռակողմ, Միշելի հետ Բրյուսելում 3 հանդիպում եղել, առաջի հանդիպումից հետո ռազմագերիների ինչ որ քանակ Ադրբեջանը տենց բաց թողեց։ Երկրորդ հանդիպումից հետո եւ երրորդ հանդիպումից հետո այդպիսի բաներ չեղան։ Բայց եթե դուք գնում եք Բրյուսել, այնտեղ եվրոպացիների հետ չբանեք, բանակցում պայմանավորում։ Եմ ասում Բրյուսել, Մոսկվայից հետո այդպիսի բաներ չեն եղել, դա Բրյուսելի հետ է շահ կապված եղել։ Ես ամենայն դեպս ռուսական միջնորդությամբ, խաղաղապահների միջնորդությամբ ազատ արձակումներ հիշում եմ, բայց շահ կապվածություն եռակողմ հանդիպումների հետ չեմ ֆիքսել։ Բրյուսելում ֆիքսել եմ։ Երկու հանդիպում գնացիք, Ադրբեջանը անգամ այդտեղ լայախ չի անում, լավ ձեր խաթեր չէ, Եվրոմիության խաթեր մարդ թողին էր տղերքից։ Ու դուք ուզում եք, որ Հայաստանը ներկայացնող մարդիկ, ժողովուրդ ջան, հարգանքի արժանանան, երբ որ ամբողջ աշխարհը կանչում է նրանց, օգտագործում է ոնց ուզում է ու ճամփույա դնում, անգամ գոնե այն պրիմիտիվ բաները, որ մեր ժողովրդին պետք են, պրիմիտիվ քաղաքական իմաստով, այտեղ ամեն մի նման պատմություն անձնական ողբերգություն է ու ազգային ողբերգություն է, բայց աշխարհը քաղաքական իմաստով փոքր արծ է, դրա համար եմ ասում, բարձունակ պրիմիտիվ պատմություն, հարցերում չեն կարող առաջ գնալ։ Սա Արարատ Միրզոյանի ներածական խոսքի մասին։ Հետո սկսվեց Լավրովի խոսքը լսեցինք բոլորս, այդտեղ ես մի հատ կարևոր հարց ունեմ։ Լորդ, հիշում եք Բրյուսելյան հանդիպումից հետո, երբ որ ընդդիմությունը մասնավորապես ես շատ հիմնավորված եւ բուրըն ձևով արձագանքեցինք այդ հայտարարությանը Շարլ Միշելի անունից արված, որը փաստացի եռակողմ հայտարարություն էր, ոչ մեկից գլուխ չարթուկի, դա ոչ մի կողմ այլ հայտարարություն չարեց։ Ասում էինք Լեռնային Ղարաբաղ եզրույթը հայկական կողմը համաձայնել է, որ աշխարհը չօգտագործի։ Առնվազն այդ պահին Եվրոպական միությունը։ Ասում էինք, չէ՞ որ Միշելը ասում է Ղարաբաղ հայկական էթնիկ ցակման Ղարաբաղի բնակչություն, Ղարաբաղ ոչ թե Լեռնային Ղարաբաղ, դեռ Ղարաբաղ բառը հիշեցնեմ ձեզ, հիմա ադրբեջանական թեզն է, որ ասում է Լեռնային Ղարաբաղ պարզապես չկա, Լեռնային Ղարաբաղի խնդրեմ չկա, Լեռնային Ղարաբաղ չկա։ Ադրբեջանը կարողացավ հայկական կողմի իմպոտենտության, թուլության, դավաճանության, դիտավորության շնորհիվ հասնել նրան, որ քիչ է Բրյուսելում Շարլ Միշելը օգտագործեց Ղարաբաղ եզրույթը, Լավրովը իր խոսքի մեջ եւ հարց ու պատասխանի մեջ ոչ միտեղ չասաց Լեռնային Ղարաբաղ։ Առհասարակ չխոսեց, Ղարաբաղել չասեց, ասաց Լեռնային Ղարաբաղել չասեց, Ղարաբաղել չասեց, առհասարակ չի հիշատակվել Լեռնային Ղարաբաղը որևէ կերպ Ռուսաստանի արտգործնախարարության բառամթերքում։ Այդ նշանակում է հայկական կողմը Բրյուսելում այդ համաձայնությունը Շարլ Միշելին տալուց հետո տվել է լեգիտիմ առիթ մնացած բոլոր միջազգային խաղացողներին Լեռնային Ղարաբաղ բառակապակցությունը, տերմինը, միավորը չօգտագործել, միավորի վրա հողում չանել։ Լավրով ասում է ռեգիոն, տարածաշրջան, ռեգիոն եւ այլն։ Այդքան բան։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի ապիկար հակազգային քաղաքականության հետևանքով անգամ Լեռնային Ղարաբաղ հասկացությունը, որ 88 թվականից մտած է միջազգային քաղաքականության մեջ, որպես տերմին Լեռնային Ղարաբաղի խնդիր, հիմնախնդիր, Լեռնային Ղարաբաղ դուրս է եկել։ Այս երկրորդ դեպքն է, որ ընդհանրապես չկա։ Շարլ Միշելը օգտագործեց ադրբեջանական եզրույթը, Լավրովը ընդհանրապես ոչ մի եզրույթ չօգտագործեց, որովհետև Նիկոլը դա թույլ տվեց դեռևս Բրյուսելում։ Ֆիքսեք դա։ Հաջորդ հարցը, ինչ երկար է ստացվում, բայց ուզում եմ մանրամասն ծամենք, հասկանանք, խոսենք, հիմքերը ամուր պետք է լինի մեր ու ձեր պայքարի հիմքերը, գաղափարական հիմքերը, աշխարհաքաղաքական հիմքերը, ինտելեկտուալ հիմքերը պետք է ամուր լինի, դրա համար եմ մի քիչ երկարացնում, կներեք։ Ես ստացա, լավ, այս դրա մասին վերջում կխոսենք եզրակացությունների մեջ։ Ուրեմն հաջորդ հարցը հետևյալն է։ Լավրովն ասաց, որ խաղաղության պայմանագիր կոչվածը, որը նա կասկած չհայտնեց, հակառակ ասաց, կասկած չկա, որ կլինեն վերջնական պայմանավորվածություն։ Այսինքն Լավրովը կասկած չհայտնեց, հակառակ ասաց, չունեն կասկած, որ խաղաղության պայմանագիրը լինելու է, այս ֆիքսեք։ Այդ երկու եզրակացումների մեջ դրա մասին կխոսենք։ Ասաց, որ այդ խաղության պայմանագրի համար, բացի ադրբեջանական 5 կետերից, Հայաստանը նույնպես տվել էր առաջարկություններ, դրանք էլ այդ փաթեթի մեջ։ Առաջին անգամ ասաց, դեռ հիշում եք, մենք քննադատում էինք այդ 6 առաջարկությունները մի քանի պատճառներով։ Ա, որ մենք խալխից ենք իմանում, որ տենց բանը արվել, երկրորդը մենք երկու շաբաթ ուշացումով ենք իմանում ինչ արվել, երրորդը այն բանի համար, որ դա 5 չի ծառայում բանակցությունների համար, Բրյուսելյան հանդիպման մեջ ամենայն դեպս դրա վրա հղում չկար, Լավրովը նոր-նոր ասում է, որ դա ռուսական կողմի բանի տակ է, ռադարի տակ է, եւ չորրորդ ամենակարևորը, սրանք ապուշություններ էին, այս 6 գրած առաջարկությունները ապուշություններ էին, որովհետեւ կրկնեմ, չկար երկու կարևոր սկզբունք, ժողովրդի ինքնորոշման իրավունքը որպես սկզբունք, ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման պարտավորությունը որպես սկզբունք, այս երկու սկզբունքները չկան եւ չկան երկու կարևոր նախապայման, մեկը ռազմագերիներն է, արդեն ձեզ հետ խոսեցինք այս թեման, մյուսը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ադրբեջանական զորքերի դուրս հանման խնդիրն է, որը պետք է դրվել որպես նախապայման, դելիմիտացիայի, դեմարկացիայի պրոցեսը սկսելուց առաջ։ Սա ֆիքսեցինք։ Այսինքն հայկական կողմի տված ապուշ շարադրությունը, որտեղ չկան են առաջնահերթությունները, որ ես ասացի, հիմք է ծառայելու, այսպես ասած, խաղաղության պայմանագրի համար, եթե իհարկե հասցնի Նիկոլը իր այս դավադիր ծրագիրը ավարտին։ Հաջորդը Արարատ Միրզոյանը հարց ու պատասխանի ժամանակ խոսեց այն մասին, որ Ռուսաստանյան կողմը ողջունում է այդ թուրքական պրոցեսը, ամբողջ աշխարհը ողջունում է, բոլոր իրան շահերն ունեն, վատենա, որ մենք մեր շահերը այդտեղ չենք հետապնդում, գլոբալ խաղացողները ֆուտբոլային դիվանագիտությունը լայն ողջունել, պետք է հիշեցնել, սա էլ են ողջունում, իրանց համար լավ է, որ խնդիրը կարգավորում է։ Այն տարբերությամբ, որ 2009 թվականի խնդրի կարգավորման մեջ հայկական ազգային օրակարգ կար, ես սա ձեզ ապացուցեմ, դա ևս մեկ անգամ։ Եվ այդ պրոցեսը այդ թուրքական Սերժ Սարգսյանը սկսեց, որ հայ-թուրքական հարաբերությունները տարանջատի Արցախյան խնդրից, կարգավորել հարաբերությունները Անկարայի հետ եւ Ադրբեջանին զրկել Անկարայի աջակցությունից ու չխառնել այս երկու պրոցեսները հայ-թուրքականն ու Ղարաբաղը, հիմա Արարատ Միրզոյանը խոստովանեց, որ թուրքական կողմից պարբերաբար հնչում են գնահատականներ որոնք վկայում են այն մասին, որ հայ-թուրքական ներկայումս ընթացող գործընթացը շահկապված է կամ թուրքերը փորձում են շահկապել Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերությունների զարգացման։ Ընկեր իրանք են խոստովանում, այն ինչի մասին մենք ասում էինք, որ պատերազմից հետո պարտված վիճակում ադրբեջանական ճակատում պարտությունը կրելուց հետո ներկայիս հայ-թուրքական պրոցեսը հետևանք է Ադրբեջանի հետ մեր վերջին պատերազմի կրած պարտության, որ հետևանք է այս պրոցեսը, եւ Արարատը դրա մասին խոսում է։ Այսինքն, իրանք այս պարբերաբար ինչ որ միտեղ խոստովանում են, որ իրանք դες ֆրցնում են, իսկ մենք ճիշտ ենք։ Բայց եթե հաջորդ հարցը, բայց եթե այդքանը դիտակցում եք, այդ պրոցեսի մեջ ինչու միջազգային աջակցության չեք դիմում, որ միջազգային հանրությունը, իդեմս Բրյուսելի եւ Մոսկվայի, ոչ միայն ողջունի դա, այլ ասի, որ թուրքեր Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերություններով հայ-թուրքական հարաբերությունները չպայմանավորեն։ Ինչու եմ ասում նաեւ Բրյուսել, շատ պարզ, որովհետեւ օրերս Եվրոպական խորհրդարանը ընդունեց տարեկան զեկույց Թուրքիայի հետ կապված, որտեղ նույնպես ողջունեց հայ-թուրքական հարաբերությունների այս պրոցեսը ու էլի չկար տող, որովհետև ստեղից ոչ մեկ Եվրոպարլամենտը չի աշխատում, էլի չկար տող, որ անթույլատրելի ենք համարում, որ այդ պրոցեսը շահկապվի հայ-ադրբեջանական պրոցեսի հետ։ Նույնը չկար Լավրովի կողմից։ Հիմա հայկական մեռած դիվանագիտությանը, վայ մեր դիվանագիտությանը, որ Արարատ Միրզոյանն է ներկայացնում, հարց հերթական։ Բայց եթե դուք տեսնում եք, որ մենք ճիշտ ենք, ասում ենք, թուրքերը այս պրոցեսը ձեր հետ ձեզ տանում են Անտալիա կայֆաբադ լինելու այն պատճառով, որ Ադրբեջանի հետ մեր վերջի պատերազմը պարտվել ենք ու դուք հիմա մտել եք այս պարտված վիճակում, դուք դավաճանական տգետ ապիկար իշխանությունները մտել եք հերթական դավադրության մեջ։ Ինչու այդ հարցը չեք բարձրացնում միջազգայինների մոտ, եթե տեսնում եք այդ վտանգը։ Հերթական հարցը սա։ Հաջորդը։ Փարուխի հետ կապված Լավրովյան հայտարարությունը արդեն քննարկվում է իմ համացանցում։ Ես էլ դա ֆիքսեցի իհարկե, 3 տարբերակ կա։ Պետք է լրագրողներին խնդրել ԶԼՄ-ներին, խնդրում եմ դիմեք Ռուսաստանի արտգործնախարարություն, Հայաստանի արտգործնախարարություն կոչվող դուքյան, դրավոր միած փորձ ստացեք, որ արդյոք Ռուսաստանի արտգործնախարարի տված ձևակերպումները ճիշտ են թե չէ, այսինքն հայ-ադրբեջանական դելիմիտացիայի հանձնաժողովը զբաղվում է նաև Արցախի սահմանների դելիմիտացիայով։ Եթե այո, ապա ինչ սահմանների մեջ։ Եթե ոչ, ապա ես եմ սխալ հասկացել Լավրովին, թե Լավրովն է շփոթել տեղանունները, կարող է խառնել Փարուխը Սև լճի տարածքի հետ, եսին, ներքին հանդի տարածքի հետ, չգիտեմ, սա պետք է պարզել, որովհետև այո, հնչեց պատասխան, որը ենթադրում է, եթե լրացիչ պարզաբանումները դեռ չունենք մենք, որ հայ-ադրբեջանական դելիմիտացիոն հանձնաժողովը զբաղվում է նաև Արցախի հարցերի սահմանի դելիմիտացիայով։ Ոստեղ լիք ուրիշ հարցեր է ծագում։ Չեմ ուզում մտնել տեսական դաշտ, խնդրում եմ ԶԼՄ-ներին դիմել եւ Ռուսաստանի արտգործնախարարություն, Լավրովի արտահայտած միտքը պարզաբանելու խնդրանքով եւ հայկական ԱԳՆ կոչվող դուքյան այս հարցի պատասխանը ստանալու համար արդյոք հայ-ադրբեջանական դելիմիտացիոն հանձնաժողովը զբաղվում է նաև Արցախի սահմանների դելիմիտացիայով։ Պատասխանը կստանանք, կգնանք առաջ։ Եկանք խոսակցության հաջորդ կարևոր բլոկին։ Արարատ Միրզոյանին ռուս լրագրողը հարց տվեց, որ Հայաստանում հազարավոր մարդկանց մասնակցությամբ բնագաչիս լինի բազմամարդ ցույցեր են, արդյոք սա քաղաքական ճգնաժամ է, թե ոչ, եւ ինչպես պետք է դուրս գալ այս ճգնաժամից։ Դե Արարատ Միրզոյանի մասին ես միջև պատերազմ մեջներից խոստովանել եմ, ունեցել եմ քիչ թե շատ նորմալ մարդկային պատկերացումներ, միջև պատերազմ, շփումների արդյունքում է եղել եւ այլն։ Պատերազմից հետո բոլոր նրանք, ովքեր Նիկոլիկովկա մնացին, այդ նաեւ օմեգայի պատմությունը հիշեցնեմ, առաջի հաստատությունս օմեգայից պատմության, չէ, պատերազմից հետո իր մնալն էր եւ օմեգայի պատմության ի հայտ գալը։ Հիմա վերադառնանք իր պատասխանին։ Ինքը ստեր, կեղծիքներ եւ իրեն հատուկ ցածր ինտելեկտուալ մակարդակով անդրադարձավ այս հարցին։ Նախ եւ առաջ ասաց, որ քաղաքական ճգնաժամ չկա ու բերեց երկու փաստարկ։ Քննարկենք միասին, ժողովուրդ ջան։ Ասաց, քաղաքական ճգնաժամ չկա։ Յոխ, իր լեզվով ասաց, իր տերերի լեզվով ասաց, քաղաքական ճգնաժամ յոխ։ Դե յոխ դուր չգիտեմ, արա ոնց է ճիշտ։ Մի խոսքով երկու փաստարկ համար առաջին ՑԻՊ-ը եղել են ընտրություններ 2021 թվականին արտահերթ խորհրդանական ընտրություններ, որոնք ճանաչվել են որպես ազատ կամարտության եւ այլ կառույց եւ այլն, կներեք, եւ դրանով հանգուցալուծվել է այն ժամանակվա քաղաքական ճգնաժամը, իսկ նոր ճգնաժամ չկա։ Որտեղ է ինքը ձեզ տեղ խաբում, առաջինը ժողովուրդ ջան, եթե խորհրդարանական ընտրություններով քաղաքական ճգնաժամեր են կանխվում կամ հանգուցալուծվում, ապա հիշեցնեմ 2017 թվականի խորհրդարանական ընտրությունին մենք հաղթել էինք։ Ընտրությունները լեգիտիմ էին ճանաչվել բոլոր միջազգային կառույցների կողմից։ Մի քանի բառ էս կողմ, մի քանի բառ այն կողմ։ Ընտրությունները վիճարկվել են մի քաղաքական ուժի կողմից ՍԴ-ում, մերժել է ՍԴ-ն, 2021-ին նույնպես ընտրությունները վիճարկվել են այս անգամ երկու քաղաքական ուժի կողմից ՍԴ-ն, մերժել է միջազգային հանրությունը, տվել է լեգիտիմության առումով նույնական գնահատական։ Հիմա եթե 17-ը կամ խորհրդանական ընտրությունները կանխում կամ հանգուցալուծում են քաղաքական ճգնաժամը, ապա 17-ից հետո ոնց եկավ 18-ը։ Հետևաբար 21-ից հետո 22-ը կարա գա։ Իսկ անգամ նախորդ ընտրությունները 21 թվականի չեն կարող իրենց գոյությամբ ապահովել այն փաստը, որ 22 թվականի չի լինելու քաղաքական ճգնաժամ։ Երկրորդ փաստարկը, այսինքն երկրորդ փաստարկը, որ հերձենք արատեսուտա։ Եվ 21 թվականին, որտեղ Արոն խոստովանումա, որ եղել է քաղաքական ճգնաժամ, եւ 22 թվականին, որտեղ Արոն չի խոստովանում, որ եղել է քաղաքական ճգնաժամ, օրակարգը քաղաքական նույնն է, նույնն է Արցախի հարց, Հայաստանի ինքնիշխանություն, Հայաստանի եւ Արցախի անվտանգություն, թե 21-ի շարժումն է դրա մասին, թե 22-ին է դրա մասին, ավելին 22 թվականի օրակարգը ել ավելի ծանրացել է, որտեղ վիճակը 21-ի համեմատ ել ավելի ծանրացել է։ Այսինքն քաղաքական օրակարգը 21-ի, որտեղ Արոնն ասում է կար ճգնաժամ, ու 22-ի, որտեղ ասում է չկա ճգնաժամ, նույնը, եթե ոչ այս 22-ը ավելի մեծ է ու ծանր է, որտեղ իրավիճակը վատացել է, քան 21-ին։ Եվ կրկնեմ առաջի փաստարկը, խորհրդանական ընտրությունները, եթե հանգուցալություն կան, կանխում են քաղաքական ճգնաժամերը, լեգիտիմ խորհրդանական ընտրությունները, ինչպիսին էր նաև 17-ը, բայց ոնց է 17-ից հետո եկավ 18-ը, որ ակնհայտ քաղաքական ճգնաժամեր։ Այս մի բլոկ իր սպելի։ Հաջորդ իր փաստարկը հետևյալն ասում է, քաղաքական ճգնաժամ չկա, որովհետև սակավամարտն ընդդիմության հավաքներ է ժողովուրդը։ Նու դնում եմ հիմա մի քանի հերթով գանք այս փաստարկի հետ կապված։ Սակավամարտն ընդդիմության հավաքները թե չէ, որոշ ակցիաներ սակավամարտ են, որոշ ակցիաներ խիստ բազմամարտ։ Ձեր ոստիկանության տվյալներով մի քանի անգամ հատել կամ մոտեցել են 50,000-ի։ Երկրորդը, քաղաքական ճգնաժամը մենակ massայով չի որոշվում, զանգվածով, մարդկանց քանակով, ինչպես կասեր ձեր տխմար օմբուդսմենը, ամբողով որոշվում է քաղաքական օրակարգի լրջությամբ քաղաքական օրակարգի մասին արդեն խոսեցին, քիչ առաջ ասացի, որ ել ավելի ծանր է, քան այն վախտի հետ կապված, որ դու արո խոստովանում ես քաղաքական ճգնաժամի արկայությունը։ Կան չես կարող մարդու լավն ու վատը չափել քաշով, եթե ես 100 կիլո եմ, ես ավելի լավն եմ, քան ես էլի քեզանից լավն եմ, դրա մասին գործ չկա, քան քո 60 կիլոանոց ջանդակը։ Չես կարող քաշով չափել։ Չես կարող մարդուն քաշով որոշել, նա լավն է թե վատն է։ Նույն ձևից չես կարող որոշել քաղաքական ճգնաժամի արկայությունը, բացառապես զանգվածայնության հիման վրա, թեպետ ձեր իսկ ոստիկանական ու ացայական տվյալներով մի քանի անգամ ընդդիմության հանրահավաքներին եւ երթերին հատել են 50,000-ը։ Հաջորդ ապացույցս։ Ձեր պաշտոնական տվյալներով այս շարժման ընթացքում մոտ 2100 հոգի բերման է ենթարկվել։ Մեր տվյալներով Իշխանը Սաղաթելյանը հնչեցրեց 2600 հոգի է բերման ենթարկվել ակցիաների ընթացքում։ Հիմա պարզ մաթեմատիկա։ Բերման են ենթարկվում ցույցի մասնակիցների ինչ որ մի տոկոսին։ 2600 հոգի, որը մենք գիտենք, որ ճիշտ է։ Դա դաժե ձեր 2100-ը, որ գիտենք, որ սուտ է, որ բերման են ենթարկել։ Որպես կանոն հաշվարկային միավորը իմ ունեցած տեղեկություններով մեկը 50-ից, այսինքն բերման ենթարկելու ժամանակ 50-ից մեկին բերման են ենթարկում միտինգների երթի ժամանակ։ Բոլորին չեն տանում, չէ՞։ Դա լիքը մարդը որ չեն տանում, կան այդ ծերեր, երիտասարդներ, որոնք հեռվում են հետևի մասային եւ այլն, չեն տանում։ Ինքն տանում են մոտավորապես 50-ից մեկին։ Լավ, այս էլ ձեր լեզվով ասած փեշք է 30-ից մեկին թվաշնա։ Հիմա 2600 հոգի բերման ենթարկված, եթե դրանք 30-ից մեկն են ակցիաների մասնակիցների, ի՞նչ է անում որպես տոկոս։ Այսինքն 70,000 մարդ է անում։ Չեմ ասում միանվագ հավաքվել է, Ժողովուրդ ջան, սուտ չեմ խոսում, ոչ մանիպուլացնում եմ։ Անկեղծ ազնիվ ասում եմ, 78,000 մենակ հաշվարկային թվով մարդ մասնակցում է ընդդիմության ակցիաներին, տարբեր օրերին, տարբեր քանակությամբ, բայց դրանք տարբեր մարդիկ են նաև, մոտավորապես 78,000-80,000 մարդ մասնակցել է այս հավաքներին, անգամ ձեր այս բանի մեջ, ձեր հայտնանշած թվերի մեջ։ Հաջորդը, Արայիկը նաև քննադատում է ընդդիմության, ասում է ողջամտության թե ողջախոհության հարց է բարձրացնում, լպիրշա չէ, հնչում է Արարատ Միրզոյանի կողմից ընդդիմության հասցեին ողջախոհության կասկածը, բայց նա դա փորձում է հիմնավորել։ Հիմնավորում համար առաջին, ասում է արժեք է, ազգային ժողով կա, դուք ազգային ժողովում ներկայացված եք, երկու խմբակցություն, բանա, գնացեք ԱԺ-ում աշխատեք, ողջախոհ չի ձեր ԱԺ-ի Լծակները չօգտագործել, որտեղ Արոնը ստեղ իր թասի քալով մեզ փորձում ֆրցնել։ 1. Ընդդիմությունը օգտագործել է ազգային ժողովի լծակները։ Օրինակ, վերջերս հրատապ նիստը հրավիրել ազգային ժողովի ոչ ներքաղաքական հայտարարությունագրը 7 կետեր ազգային օրակարգ, ասել է եկեք նիստ անենք, ասում է որ մենք չափազանցնում ենք։ Okay, եկեք ընդունեք ես ազգային օրակարգը, որտեղ գրած Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում եւ այլն եւ այլն, sense լավ գրած ապա քաղաքական ներքին քաղաքականության իմաստով տեքստ է։ Սա եկեք միասին աշխատենք։ Եկել եք, նիստը տապալել եք։ Լպիրշությունն է մեղադրել ընդդիմությանը ԱԺ-ի լծակները չօգտագործելու մեջ, երբ որ իշխանությունը ինքը այդ ազգային ժողովը եւ իր բոլոր լծակները ուզուրպացրել է, չարաշահում է։ Այս վերջին արտահերտ նիստի հրավիրելը ձեր վերջին, այսինքն ձեր ստի ամենատենս վերջին փաստարկը ճպցնում են ձեր ճակատին, որ ԱԺ-ն փորձել են օգտագործել, դուք տապալել եք դա։ Եվ այդտենց փաստարկները ես մի տարվա ԱԺ-ն հիշեք կտեսնեք։ Լիքն է ազգային ժողովի կանոնակարգի իշխանությունները խախտում է, չարաշահում է, Նիկոլը ինչքան ուզում է այնքան խոսում է, անդիմությանը այդ թվում ֆիզիկական բռնության են ենթարկում, ախրանիկներով լցվում են ազգային ժողովի դալիճ, անդիմությանը զրկում են խոսալու հնարավորությունից, խոսափողները անջատում են եւ այլն եւ այլն եւ այլն։ Լպիրշությունն էլ չափուսանման ունի։ Ազգային ժողովի մաման լացացրած իշխանության ներկայացուցիչ Արարատ Միրզոյան ասում է ընդդիմությունը չի գնում ազգային ժողով, որտեղ կնման ապուշ չի Արարատ Միրզոյան, որ մտածի որ ազգային ժողովը դուք ուզուրպացրել եք ամեն ինչ, որտեղ դուք ուզուրպացրել եք այդ ամեն ինչը, հնարավոր է հարցը լուծել միայն ազգային ժողովով։ Հաջորդ փաստարկը ինչ ասում։ Ասում է ընդդիմությունը չի հայտարարում, որ եթե մենք գնանք, սիկոլ լինենք, իսկ նրանք գան, ընդդիմությունը կհրաժարվի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունից, դելիմիտացիայի պրոցեսից, կոմունիկացիաների բացման պրոցեսից եւ այլն եւ այլն, ասում չեք հրաժարվում։ Դրա համար ասում ողջամտության պակաս կա, դրա համար դուք շահարկում եք այդ օրակարգը։ Ну, էլի խոստացել եմ շատ այնց պաճնեղ բաներ չասել, ձևակերպումներ, դրա համար փորձենք մաքսիմալ զուսպ լինել։ Լկտիա եւ լպիրշն մարդը, որը նոյեմբերի 9-ը թաքուն ստորագրում է, կամ այդ մարդու ներկայացուցիչը, կամ այդ իշխանության ներկայացուցիչը, նոյեմբերի 9-ը թաքուն ստորագրում է, որ հետո փորձում է ժողովրդի ընդդիմության վրա մուննաթ գալ։ Նոյեմբերի 9-ը դուք ստեղծել եք, ստորագրել եք, սաղ կետերը կատարել եք, բացի միակ կետից, ռազմագերիների վերադարձի կետից, հողերը հանձնել եք, դուք այդ նոյեմբերի 9-ի թղթով ավելի շատ հող եք հանձնել, քան մեր փառապանց բանակը ու տղերքը 44-օրյա պատերազմում արյունով հետ են եկել։ Ու դուք հիմա ասում եք չեղարկենք նոյեմբերի 9-ի թուղթը, ինչը չեղարկես, սաղ արել եք դուք, սաղ արել եք, սաղ տվել եք այդ նոյեմբերի 9-ի թղթի ամբողջ մայր իմաստը նրա մեջ էր, որ դուք անգամ ատամներով, արյամբ պահած հողերը հանձնել եք ադրբեջանցիներին։ Դուք այդ սաղ արել եք, ընդ մի կետ մնացել չկատարված այդ ռազմագերիների վերադարձնա։ Ու էլի ձեր պատճառով, որովհետև առնվազն կախմար պետք է լինել կամ դավաճան կրկնակի, որ նոյեմբերի 9-ը ստորագրելիս տեսնել, որ Քելբաջարը հանձնում եք այդ միջև էս ինչ օրը, Աղդամը միջև էս ինչ օրը, Լաչինը միջև էս ինչ օրը, իսկ ռազմագերիների վերադարձի ժամանակ օր չնշեք, տխմարա պետք լինել, կամ ամբարոյական, կամ դավաճան, որ դուք նոյեմբերի 9-ի այդ թուղթը ստորագրելիս այդ ողբերգական, անգամ լայաղ չեք արել, ամեն ինչի ժամկետները գրել եք ու կատարել եք։ Իսկ ռազմագերիների վերադարձի ժամկետը ոչ գրել եք, ոչ էլ այդ փաստը կատարել եք։ Ու դրանից հետո դու ելնում ես, որ մեզ ինչ որ բան ես ասում, արա երկի մաս եւ Արարատ իմաստով եւ դիմելաձևով։ Հաջորդը։ Սրան գիտեք ինչի նման է, Ժողովուրդ ջան։ Այն որ ամեն անգամ մեզ ավելի խորը մեջ են մտցնում, ու ասում են դե ո՞նց եք դուրս գալու։ Ամեն անգամ ես ավելի խորը ճահիճի մեջ են մտցնում, սկզբից մինչև ծնկներս էինք, հետո գոտկատերներս, հետո կրծքավանդակ, հիմա ըստեղ ենք, այ հիմա ստեղ ենք, ազգովի մեզ կողում են ճահիճի մեջ, հետո ֆռում են լպիռ շաբար, ասում են, ընդդիմությունը չի ասում, ոնց ենք դուրս գալու այս ճահիճի, դու ամենակարևորը ում ու դներ, դուք որ չլնեք, մեզ այս ճահիճի մեջ ավելի խորը մտցնող էլ չի լինի։ Մնացածը թե մենք ոնց ենք դուրս գալու, մենք 100,000 անգամ ասել ենք, բայց ամենակարևոր փաստարկը դա չի։ Ամենակարևոր փաստարկն է, որ դուք եք մեզ մտցնում այս ճահիճի մեջ։ Դուք մեզ մտցնում եք ճահիճի մեջ, հետո ցինիկաբար ասում եք, բանդիմությունը չի ասում, ես քակից կներեք, ոնց ենք դուրս գալու։ Երբ որ դուք չլինեք, մեզ այլևս այդ ճահիճի մեջ մտցնող չի լինելու։ Չի լինելու, դուք եք մեզ մտցնում, հետևաբար դուրս գալու շանսերը շատ ավելի մեծ են, քան ձեր արկայության դեպքում, որովհետև հասել ենք ստեին, մյուսը ստեյա, եւ մյուսը ստեյա ու պարծ, հայ ժողովուրդ պարծ, Հայաստանի Հանրապետություն պարծ, Արցախի Հանրապետություն պարծ, այս է խնդիրը, եթե տենց ուզում եք լսել ամբողջ ճշմարտությունը, հաջորդ ժողովուրդ Խնդիրը այն չի, որ հիմա տանում են դելիմիտացիայի, դեմարկացիայի եւ բանի process-ը, չնայած դա էլ է պրոբլեմ, դա երկրորդ էշելոնի պրոբլեմն է։ Պրոբլեմն է, որ այդ process-ները տանում են մարդիկ Հայաստանի կողմից, որոնք ազգային շատ չեն ներկայացնում։ Արդեն ձեզ ասացի, որ օրինակ, ապաշրջափակման մասին են խոսում կոմունիկացիաների բացման։ Հարցերից մեկում Լավրովն ասաց, Արարատ Միրզոյանն էլ ոնց որ հաստատեց, որ երկաթգծային ճամփեն հաստատվել արդեն։ Այդ մեղրիով երկաթգիծն է, բայց Իջևանը ինչ եղավ։ Իջևանով երկաթգիծը ինչ եղավ։ Ոնց է հաստատել եք այդ մի գիծը մենակ։ Իջևանն էլ եք հաստատել, չգիտեմ, բայց հայտարարեք։ Ես սուտ եմ ասում, հա, հայտարարեք։ Հիմա ավտոմոբիլային ճանապարհներն եք ճշտում, հա։ Այն անգեղակոթի ճամփեն եք ճշտում, հա։ Այսինքն խնդիրը Նաև այն է ժողովուրդ ջան, որ սրանք են բանակցում այս հարցերով։ Դելիմիտացիա, դեմարկացիա են սկսում, միջև այդ նախապայման չեն դնում, որ ադրբեջանական կողմը հետ քաշի իր զորքերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Հելու մի հատ հիմարություն են արտաթորում, որ հայլային հետ քաշում զորքերի Նիկոլն ասա, հիշում եք, այս վերջերս մի հատ փոխ արգործ մի հատ օմեգա կա մի հատ իզիբիլել էտի։ Ասում է, որ դա ուժի մեջ է սուտ ասում, անգամ իրանց ապուշություններն են սուտ, էլի, իրանց ասածն է սուտ, իրանց առաջարկն է սուտ։ Դե խնդիրը նաև նրա մեջ է, որ իրենք են բանակցում մարդիկ, որոնք ծախել են մեր ազգային օրակարգը ու շարունակում են ծախել այդ ազգային օրակարգը։ Հաջորդը։ Հա, օրինակ, բանակցություններից 6 կետերը, որ դուք չլինեք, նորմալ կետեր կգրեինք։ Պետք չէր հելնել բանը, չենք կար ասենք հելնում ենք բանակցություններից, բայց այդ բանակցությունների մեջ հայկական հոգի կդնենք, ոգի կդնենք, խել կդնենք, հայկական շահ կդնենք, որտեղ դուք չեք անել դա, ու չեք կարող անել, ու չեք ուզում անել։ Այս թեմայով կարող եմ երկար խոսել։ Եզրափակումները, Ժորժ ջան, ինչ եմ ես զգում։ Զգում եմ երկու process։ Պաշտոնական Երևանի, Նիկոլ Փաշինյանի, այսինքն, կուլտուրական ասած, պաշտոնական Երևանի պատճառով ի հայտ է եկել արցախյան հակամարտության կարգավորման նոր փուլային տարբերակ։ Ինչ նկատի ունեմ սրա տակ, խնդրում եմ ուշադիր լսեք։ Նախկինում այն բոբո վախտերը, բոբո իշխանությունների տարածաշրջանային հարաբերությունների գծիկը հայ-ադրբեջանական եւ արցախյան մի գծիկ էր, մի փաթեթ էր։ Կան հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հիմքում դրված էր Արցախի հարցի լուծման խնդիրը։ Հիմա սրանք Նիկոլենք տանում են նոր փուլային տարբերակ։ Այսինքն առաջին փուլով փորձում են հայ-ադրբեջանական հարաբերությունները իրանց պատկերացումներով կարգավորել, դելիմիտացիա, դեմարկացիա, խաղաղ պայմանագիր, ապաշրջափակում եւ այլն, ու Արցախին ուշադիր թողում են անտեր։ Եթե Հայաստանը միակողմանի առանց Արցախի կարգավորում է իր հարաբերությունները Ադրբեջանի հետ, այդ նշանակում է, որ այս պարտները, փոքր ախպերը մեր, հետո Այն Բոբոյի հետ, Ադրբեջանի հետ մնում է դեմ հանդիման, որովհետև երբ որ դու կարգավորում ես քո հարաբերությունները դե յուրե բոլոր ուղություններով Ադրբեջանի հետ, իսկ Ադրբեջանը քո մյուս եղբոր հետ պրոբլեմ ունի, դու այլևս ձեռքերդ լվանում ես այն մյուս եղբոր ճակատագրից։ Իրենք ամեն ինչ անում են, որ հայ-ադրբեջանական էս իրանց մեղրամիսը արագ կազմակերպեն, Արցախին թողեն Զալոկ Ադրբեջանում, Զալոժնիկ Ադրբեջանում, ասեն Արցախի կարգավիճակի հարցը հետոյի է թողնված։ Մենք հիմա շուտ սաղ կարգավորում ենք կոմունիկացիաները, դելիմիտացիաները եւ այլն, Արցախի կարգավիճակի հարցը հետոյի է։ Մի անհանգստացեք, կա տենց հարց, բայց հետոյի է։ Կան Հայաստանը ձեռները լվում է Արցախից, Արցախին թողում է հետոյի վրա մենակ Ադրբեջանի հետ։ Մենակ Առանց Հայաստանի, այսինքն, ռուսական դաշնության ներկայացվածությունը այնտեղի դեմս խաղաղապահ կոնտինգենտի, այո, ստեղծումը մեզ համար Նիկոլի կողմից վարվող այս դավաճանական քաղաքականության մեջ որոշակի փոփոխություններ անելու ինչ որ հնարավորություններ, բայց այդ էլ այն հաշվին, որ Նիկոլը ձեռքերը լվում է, Արցախը մնում է կամ Ադրբեջանի հետ մենակ, կամ կցվում է Ռուսաստանի գրպանը որպես պրոբլեմ։ Նիկոլը կսում է Ինձպես չի Արցախը, ես արդեն չաշկալոշկա շակալադնի ատնաշենի Ալիևի հետ, ռուսներ ձեզ պետք է Արցախը, մտահոգված եք Արցախով, զբաղվեք, ինձպես չի է։ Էս է անում Նիկոլը։ Կան հայ-ադրբեջանական օրակարգերը առաջ են տանում, Արցախի կարգավիճակի հետաձգման անվան տակ, Արցախի հարցը թողում են ապագային սուտ, թողում են Ադրբեջանում, ճիշտ, այս սա է ճիշտ դիագնոզը։ Եվ ես մի ապացույց իմ ասացի խնդրեմ։ Ուրեմն այս հայ-ադրբեջանական պրոցեսը տանում են և Մոսկվայում, և Բրյուսելում, և Վաշինգտոնում և այլն, հենց հերթահասնում է Արցախյան հարցին, ասում են Մինսկի խմբի համանախագաներ։ Ֆորմալ առումով ճիշտ են ասում։ Ֆորմալ առումով ճիշտ են ասում, այո, Մինսկի խմբի համանախագաները միակ միջազգային լեգիտիմ կառույցն է, որ ունի Արցախի խնդրի կարգավորման միջազգային մանդատ։ Բայց Միքայել հետ գնանք, Հայաստանը, որ Ադրբեջանի հետ սաղ իր հարցերը լուծում է, Արցախին հետո թողում է Ադրբեջանի կազմում ու Ադրբեջանի հետ մենակ, էսի ճիշտ է։ Եվ երկրորդը, գիտեք խեն Մինսկի խմբի համանախագահը, անունը սկսել շուշուտ տալ։ Քանի որ պարալիզացված այդ խմբի աշխատանքը հիմա գլոբալ հակամարտության պատճառով, դրանք հիմա իրանց համար ստեղծում են լեգիտիմ կռուտիտ Հետևյալի մասին, դե մենք մեր երկողմերը կանենք ադրբեջանցիների հետ, Մինսկի խումբը հենց վերականգնվեց համանախագաներով, նոր Արցախով տո զբաղվի, այսինքն ստեղ արագ վեր կկարեն, տակի թարախը պահեն ու մտածեն, որ հիվանդին բուժել են։ Ադրբեջանական ագրեսիան Արցախի նկատմամբ որպես թարախ պահեն, ադրբեջանական ուժի կիրառումը Արցախի նկատմամբ որպես սպառնալիք թարախ պահեն ու ասեն, որ խնդիրը լուծել ենք։ Անունն էլ դնեն, Մինսկի խումբը չի աշխատում, հենց աշխատես Ղարաբաղով թող զբաղվի, մենակ իրանք կարան զբաղվեն Արցախյան հիմնախնդրով։ Հասկացաք, իրանց արևին տես նուրբ ռուտիտ են մտածել։ Հայ-ադրբեջանական հարաբերությունները արագ կարգավորեն, Մինսկի խմբի համանախագահների ինստիտուտը պարալիզացված է, կռուտիտ անեն, որ հենց սկսի աշխատել Արցախով թող զբաղվի, դե քանի որ չի աշխատում, ոչ չենք սպասելու Արցախին։ Մենք մեր հարցերը պետք է գնանք թուրքերի հետ լուծենք։ Էս է Նիկոլի ամբողջ քաղաքականությունը։ Ինչ անում Մոսկվան շատ պարզ, քանի որ Մոսկվան տեսնում է, որ պաշտոնական Երևանը, յոգում եք ինչ լավ է հնչում, չէ, Նիկոլ Փաշինյան պաշտոնական Երևանը, ցավոք սրտի դա է իրականացնում դեռևս։ Պաշտոնական Երևանը շտապում է Արցախից ձեռքերը լվալու ու պատրաստ է գցվել ցանկացած գեոպոլիտիկ բրոկերի գիրկը, գցվում է Բրյուսել, ռուսները հետ են բերում, գցվում է Բրյուսել, ռուսները հետ են բերում, մինչև որ չգիտեմ կհասնի դա, դա առանձին թեմա է։ Քանի որ պաշտոնական Երևանը վռազում է ծախել հայ սեփական տունը բրոկերների մեջ, ասում են լավ, օքեյ, ուզում ես ծախես, ծախի, բրոկերը մենք ենք լինելու։ Բրյուսելն ասում է, չէ, ուզում ես ծախել, ծախի, բայց բրոկերը մենք լինենք էլի։ Կամ պաշտոնական Երևանն է, то есть Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, այս եւ իր վարած քաղաքականությունը, այս ստեղծված իրավիճակի մեջ։ Սա է ուզում ես ձեզ ասել, Ժողովուրդ ջան։ Երկար շփվեցինք, շատ մեծ հետաքրքրություն կար, շնորհակալ եմ, որ նայել եք Ես կշարունակեմ հետևել իրավիճակին ու պարբերաբար ձեզ կփորձեմ պարզ, մատչելի, ազնիվ ու արդար հիմքերով ինֆորմացիա տալ կատարվող աշխարհաքաղաքական, հայ-ադրբեջանական եւ արցախյան տեղաշարժերի մասին։ Կհանդիպենք 7:30 Ֆրանսիայի հրապարակում։ Եկեք օրեն Արարատ Միրզոյանի լեզուն, բնական ելույթներից լեզուն էլ կարճացնենք։